Մարին, ժամը 6-ին գնում ենք Կարենես տուն, պատրաստվի։ Ես չեմ գալի։ Վայ, մարդիկ հրավիրել են։ Ես դրա կնգա հետ ոչ մի ընդհանուր բան չունեմ այդ քաղքենի հետ։ Այն օրը իրանց տունն էինք, ասում եմ Արմինե ջան, ինձ կոֆե կտաս, ասում է ինչ ապարատի ունենք, էսպրեսո ունենք, չգիտեմ ինչ ունենք։ Կոֆե ունենք, կոֆե եմ ուզում։ Ամեն ֆինտի ֆլյուշկի կա, ախպեր, դու գնա նստի քո համար, համ էլ ես չեմ կարող Լունային մենակ թողեմ, լե ինքը չի կա։ Այն օրը եկել էր մեր տուն, կատու չեմ սիրում, կատվին դուրս անեք։ Դու ով ես, որ մեր ընտանիքի անդամին ես դուրս անեմ։ Լունան քեզնից թանկ ա, ես Լունայից դուրս անեմ, էդ էր մնացել, կատվին դուրս անի։ Ինչ, մեկը կմտածի ես իմ որդի ամ, տքսույա, տքսույա, ճիվիձիցիլի։ Մարին, ամոթ ա, պտի գաս։ Ես լիքը գործ ունեմ տուն անեմ։ Ինչ գործ։ Բան, էս Վկուսը միրայի կոնֆետները պտի դասավորեմ։ Ես ակին էսի ժամանակ կա տանելու։ Հեսա, էսի մեջը մանգո ա, վրեն շոկոլադ, էսի սենց պտի տնեմ, որ երեխեն սիրում ա, դասավորված ա լինում։ Ի էլ քեզ գործ հորինի։ Չեմ հորինում, ես պտի գնամ, ակին ժամանակ ա տանում, Վարտան ջան։ Պտի գնամ խանութներով, ֆռամ սուպերմարկետներում, մի հատ նայեմ, մնացած տեսականին էլ առնեմ։ Էս երկուսն ա մնացել, երեխեն սա ուտում ա։ Էս կոկոսի չիպսերն է, էս չորացրած մանգո ա, չիպս ա, բան ա, մի խոսքով, չէ։ Էս պտի գնամ, ես մի հատ ստուգեմ, սա խամերը առնեմ, էդի ակին ժամանակ ա տանում։ Լավ, պատրաստվի, արի քարտիդ փող կգցեմ։ Ինչքան։ Մի 5։ 5 կետած քրոջդ կգցես, ինձ մի 15, գոնե 15 պտի գցես։